Եկամտային հարկի մասին ՀՕ 264-ը օրենքի ուժի մեջ մտնելու կապակցությամբ 2012 թվականի մայիսի 31-ին ՀՀ կառավարության կողմից ընդունվել է, մինչև եկամտային հարկի մասին ՀՀ օրենքի ուժի մեջ մտնելը վարձու աշխատողներին հարկումից հետո վճարման ենթակա աշխատավարձի հիման վրա աշխատավարձի մեծության որոշման կարգը սահմանելու մասին թիվ 692-ն որոշումը, որով հաստատված կարգի 4 կետի համաձայն եկամտային հարկի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի ուժի մեջ մտնելուց հետո վարձու աշխատողին հարկումից հետո վճարվող աշխատավարձի չափը չպետք է պակաս լինի 2012 թվականին աշխատողին վճարված մաքուր աշխատավարձի չափից։ Այդ որոշումը չի սահմանում դրա իրագործման կոնկրետ մեխանիզմները եւ պաշտպանության կոնկրետ կառուցակարգերը։ Եկամտային հարկի մասին ՀՀ օրենքի 25-րդ հոդվածի 6-րդ մասում նախատեսված է գործատուի լրացուցիչ պարտավորություն եկամտային հարկի ամբողջ գումարի չափով, եթե դա հանգեցրել է զուտ աշխատավարձի գումարի նվազման։ Այստեղ հստակեցված չէ լրացուցիչ պարտավորության էությունը, պարտավորության կատարումն ապահովող իրավասու սուբյեկտների շրջանակը, ինչպես նաև աշխատողի գույքային հնարավոր կուրսների վերականգնման երաշխիքները։ Մասնավորապես նախատեսված չէ, թե գործադուն այդ պարտավորությունը խախտելու պարագայում կոնկրետ ինչ պատասխանատվության միջոցներ է կրելու և ինչ ճանապարհով է վերականգնելու քաղաքացու պակաս վճարված աշխատավարձը։ Նույն խնդիրն առկա է նաև ՀՀ կառավարության 2012 թվականի մայիսի 31-ի թիվ 692-ն որոշման մեջ։ Նշված խնդրի լուծումը հնարավոր է եկամտային հարկի հաշվարկման և գանձման հետ կապված հարաբերությունների օրենսդրական հստակ ամրագրմամբ, որով կկանոնակարգվի ինչպես գործատուների պատասխանատվությունը, այնպես էլ աշխատողներին պակաս վճարված աշխատավարձերի լիարժեք վերականգնում։ Մյուս առանցքային ռիսկը դրսևորվում է հետևյալում. եկամտային հարկի մասին ՀՀ օրենքի 25-րդ հոդվածի 6-րդ մասում նախատեսված է դրույթ, համաձայն որի գործատուն եկամտահարկի հաշվարկման հետ կապված ազատվում է պատասխանատվությունից, եթե տվյալ գործատուի մոտ աշխատող վարձու աշխատողը փոխարինվել է այդ գործատուի մոտ չաշխատող այլ վարձու աշխատողով։ Նույն հոդվածը շատ մեծ ռիսկ է պարունակում այն առումով, որ օրենքով գործատուին հնարություն են ձեռնում նախկին աշխատողի նոր աշխատողով փոխարինելու միջոցով սապել աշխատավարձի բարձրացման պարտավորությունից և կատարել խնայումներ չբարձրացած աշխատավարձի մասով։ ՀՀ Սահմանադրության 83.5 հոդվածի համաձայն բացառապես Հայաստանի Հանրապետության օրենքներով են սահմանվում առաջին՝ ֆիզիկական և իրավաբանական անձանց իրավունքներն իրականացնելու և պաշտպանելու պայմանները և կարգը, երկրորդ՝ ֆիզիկական և իրավաբանական անձանց իրավունքների և ազատությունների սահմանափակումները, նրանց պարտականությունները, ինչպես նաև պատասխանատվության տեսակները, չափերը, պատասխանատվության ենթարկելու կարգը, հարկադրանքի միջոցներն ու դրան կիրառելու կարգը, ֆիզիկական և իրավաբանական անձանց կողմից վճարվող հարկերի, տուրքերի և այլ պարտադիր վճարների տեսակները, չափերը, վճարման կարգը և այլն։ Այսինքն ՀՀ կառավարության որոշմամբ կամ գերատեսչական այլ ակտով սուբյեկտի վրա պարտականություն դնելը կամ պատասխանություն սահմանելը հակասության մեջ կմտնի ՀՀ սահմանությունի հիշել հոդվածի հետ և հետագայում այդ ակտի վիճարկման արդյունքում ուժը կորցնելու պարագայում աշխատողը կանգնի իրավական լուրջ խնդրի առջև։ Աշխատավարձի փոփոխությունը, այսինքն աշխատավարձի բարձրացումը, հանդիսանալով աշխատանքային պայմանագրի էական պայման, պահանջում է աշխատողին գործատուի կողմից փոփոխության մասին նախապես ծանոցում աշխատանքային օրենսգրքի 105 հոդվածի համաձայն։ Աշխատողը նախքան եկամտային հարկի մասին օրենքն ուժի մեջ մտնելը պետք է տեղյակ լինի իր աշխատավարձի բարձրացման չափի վերաբերյալ, ինչպես նաև նրա հետ պետք է կնքվի աշխատավարձի մասով աշխատանքային պայմանագրի փոփոխություն և գործատուն այդ մասով պետք է ընդունի անհատական իրավական ակտ հրամանի տեսքով, որի մեկ օրինակը պետք է հասնվի աշխատողին։ Այնուամենայնիվ, եթե խախտվել են աշխատողի իրավունքները, ապա աշխատողը իրավունքների արտադատական պաշտպանության համար կարող է դիմել ՀՀ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության ՀՀ աշխատանքի պետական տեսչություն։ Տեսչությանը դիմելը անձին չի զրկում նաև դատարան դիմելու հնարավորությունից, սակայն միաժամանակ և դատարան և տեսչության դիմելու դեպքում այն ենթակա է քննման միայն դատական կարգով։ Միաժամանակ հարկ ենք համարում նշել, որ նշված խնդրի հետ կապված պետք է խուսափել մասնագետի օգնությանը դիմելուց։